Սիրելիներ, ողջույն ձեզ, Արցախ խաղաղությունը սեր ամենքիս, երկար ժամանակի առիթ չէր եղել և այսպես ասած թեմա էլ այդպիսին, որպես այդպիսին չունենք, որպիսի կիսվեի ձեզ հետ խոսեի և մեկ երկու օր առաջ ինձ հոդված են ուղարկում, ասում են տես մի հատ քո կարծիքը ասա սրա մասին։ Եվ հոդված չէր մի քրիստոնյական լույսի տակ երբոր տնես, մի անհետետություն։ Այնտեղ գրված է բազմաթիվ բաներ, որոնք ընդհանրապես առաջություն չունեն քրիստոնյայի հետ։ Անշուշտ ազատ է մեր լրագրությունը և յուրականչուր մարդ կարող է իր ցանկացած հոդված և նյութը տեղադրել ինտերնետում, սոցցանցերում, և յուրականչուր մարդ ազատագրության իրավունք ունի այդ նյութից օգտվելու, բայց ցավոք սրտի ստացվում է, որ շատ քրիստոնյաներ, ովքեր այդքան են մանրամասնորեն դեռ խորը ծանոթ չեն եկեղեցու և եկեղեցում տիրող այդ բարոյական կամ բարեպաշտական սովորություններին, ուրեմն ընկնում են այսպիսի ծուղակների մեջ և մտավախություններ առաջանում իրենց մոտ, և այդպիսի մտավախության հետևանք է նաև այս հոդվածի շուրջ իմ անդրադառնալը, ցանկությունը անդրադառնալու։ Ուրեմն ես չեմ ներկայացնում հոդվածը, որովհետև ինքը ակամայից կովաստ կդառնա այդ հոդվածը, որը ես բացարձակապես չեմ ուզում անել, մի քանի կետեր առանձնացրել եմ, որոնց կուզենայի անդրադառնայի և իմ կարծիքը կիսեի ձեզ հետ։ Ուրեմն նախ ասում եմ, որ եկեղեցի մտնելիս պետք է ողորմություն տան։ Եթե մեկը ողորմություն է խնդրում, դուր ողորմություն։ Բայց դուրս գալիս, եթե ողորմություն է խնդրել, խնդրում չտաս, որովհետև քանի որ փողի հետ միասին տալիս եք այն, հանուն ինչի եկել էիք Աստծո և սրբերի դուրը։ Ուրեմն ես չգիտեի, որ Տերը երբ մարդուն օրհնում է, եկեղեցում մեջ այդ մարդը, ահոթող մարդը ստանում է տիրոջ օրհնությունը, այդ օրհնությունը գումարի հետ կարող է դուրս գնալ։ Սա նորություն է, ես չգիտեմ, կարող է ես չգիտեմ, բայց սա նորություն է, որովհետև Տերը երբ մարդուն օրհնում է, այդ օրհնությունը այդ մարդու հետ է, ուրեմն որ լինի այդ մարդը։ Եվ երկրորդ կողմը, երբ մարդը ողորմություն է տալիս, ոչ թե իր օրհնությունն է տալիս այդ մարդուն և ինքը մնում է աղքատ, այլ ողորմություն տվողը հարստանում է, ողորմությունը ողորմություն է բերում։ Հետևաբար, ով ողորմություն է տալիս, Աստուծո ստանում է ողորմություն։ Եվ կարևոր չէ, եկեղեցի մտնելիս ես տալիս, թե ելնելուց ես տալիս ողորմությունը։ Այսինքն, այս հարցում պետք է մենք հստակ իմանանք, ողորմությունը ամեն վարկյան մեզ նմանեցնում է Տեր Աստծուն, ինչպես որ Աստված ողորմած է և ամեն առավոտ մեզ շնչելու, ապրելու, արարելու, աշխատելու, պայքարելու, հաղթելու, ուրախանալու շնորներ է տալիս, այդպես էլ նաև մենք այդ ողորմությունը, երբ տալիս ենք ինչ-որ մեկին, մարդուն ուրախացնում ենք, մարդուն ապրելու հույս ենք տալիս, մարդուն կարողանում ենք ոգևորել իր քրիստոնյական ընթացքի մեջ, ուրեմն չկա նման բան եկեղեցուց դուրս գալիս ողորմություն չտալ, որովհետև օրհնությունը կգնա այդ ողորմության հետ։ Հակառակ, միշտ քրիստոնյան պետք է կարողանա ըստ կարևույն ողորմած լինել, որովհետև ինքը նմանվում է տիրոջը դրանով և ստանում է տիրոջ օրհնությունները, տիրոջ ողորմությունը իր կյանքի մեջ։ Հաջորդ կետ, ուրեմն եկեղեցու մեջ կան փաստորեն վհուկներ և կախարդներ, անշուշտ եկեղեցին ազատ է, դռները բաց է տիրոջ տան, և բազմաթիվ մարդիկ են մտնում և դուրս գալիս տիրոջ տուն եկեղեցի, և մենք չենք ճանաչում բոլորին, անշուշտ բոլորն էլ մեղավոր մարդիկ են, մեկը շատ հնարավոր է գողացող լինի կամ ժամանակին գողացող եղած լինի, մյուսը ստախոս է, երրորդը խաբեբա է, չորրորդը բարե համբույր է, բայց ունի մտավախություններ, մեկը շնացող է, և այսինքն ով է անմեղ այս երկրում, բոլորը մեղավոր են, իսկ սկսած, որ եկեղեցու մեջ են, և հետեւաբար եկեղեցին միշտ տարատեսակ մարդկանցով է լեցում, և մարդը հոդվածագիրը, ես չգիտեմ ով է ասում, որ եկեղեցում կան վհուկներ և կախարդներ, որպեսզի նրանց բացահայտեք, ասում է, եկեղեցում ձեզ կարող են շրջանցել ժամացույցի սլաքի հակառակողությամբ և մատնացության է ձեզ, այնուհետև կանգնել ձեր թիկունքին և ձեր էներգիան կլանել ձեզանից։ Եթե նման բան պատահի, անմիջապես առանց քաշվելու ծած ձեռքով հպվեք այդ մարդուն, որպեսզի դիվաղանությունը ձեզանից հեռանա։ Ուրեմն, սա իսկապես անհետևություն է սիրելիներ, որովհետև եկեղեցու մարդ, մտնող մարդը մեծամասամբ քրիստոնյան, մտնում է աղոթելու, մտնում է տիրոջ հետ հաղորդակցվելու, և եթե կա տիրոջ ներկայություն,
եթե կա տիրոջ օրտությունը, եթե կա տիրոջ ողորմությունը, բազմաթիվ մարդիկ իմ կողքով կարող է պտտվել, բազմաթիվ մարդիկ կարող է պատահմամբ ինձ հփվել, նշանակում է, որ իմ էներգիան տարան և ես վերջ, դարձա անիծված, դու պատկերացնում ես օրվա ընթացքում, որպես հոգևորական, որպես քահանա, ինչքան մարդիկ են մոտենում, ինչքան մարդիկ են օրտություն ուզում, ինչքան մարդկանց գլուխներին է մեր ձեռքերը հպվում որպես օրտության փոխանցման միջոց, և ուրեմն մեր էներգիան տարան, և մենք մնացինք էներգիա առանց էներգիայի, և մեր մեջ այդ տիրոջ տված շնորը և ողորմությունը վերացավ, ուրեմն սիրելիներ, եկեղեցու մեջ ոչ թե պետք է ուշադիր լինեք, թե ով է ձեզ շրջանցում, ով ուր է գնում, ով ինչպես ձեզ հպվեց, ով հպվեց, թե չհպվեց, այլ եկեղեցու մեջ մարդու ուշադրությունը իր առջևն է և վերջ, այն Սուրբ Խորանը, այն սրբություն սրբոցը, որտեղ բազմած է մեր Տեր Աստված, և որտեղից գալիս է տիրոջ ողորմությունը, սերը և օրհնությունը մեզ. Այս է եկեղեցի մտնելու նպատակը, թիվ մեկ պայման, հանդիպել Աստծուն, և ոչ թե կողքը քայլող շրջանցող մարդկանց. Մարդը մտավ եկեղեցի իր խոհերով, իր հույզերով, իր ապրումներով, իր հայացքով, ամբողջությամբ նա Խորանի առջև է։ Վերջ, այնտեղ կա Աստված և ինքը, ուրիշ ոչ մեկ։ Այդ է հանդիպումը տիրոջ հետ։ Ես եմ և իմ սիրելին, ուրիշ ոչ մեկ ինձ հետաքրքիր չի։ Փողոցում բազմաթիվ մարդիկ մեր կողքից անցնում, դառնում են, բազմաթիվ մարդիկ պատահմամբ մեզ հպվում են, տրանսպորտ են բարձրանում, ինչքան մարդ կա, ինչքան սեղմվում ենք, չէ, երեկոյան ժամին, երբ որ այլևս տում ենք վերադառնում, ինչքան նեղվածք է երթուղային տրանսպորտի մեջ, հա, և ուրեմն ամեն վարկյան անհանգստանանք, որ վայ մեր էներգիան տարան մեզանից, սա քրիստոնյական չէ, ես չգիտեմ, կարող են մարդիկ լինեն, որ ինչ-որ ձևով մտածեմ, որ չէ, սա ճիշտ է և Տեր Հայրը հետամնաց է, չգիտեմ, միջնադարից է և այն և այլը, Տեր Հայրը չի հասկանում, որ այդպեսի բան կա, բայց որպես քրիստոնյա մեզ հետաքրքիր չի։ Եթե նույնիսկ ծիծուկ, ինչ-որ մեկը պետք է իմ էներգիան տանի ինձանից, Տերն է իմ էներգիայի աղբյուրը, Տերն է իմ ոգևորողը, ինձ ոգևորողը, Տերն է ինձ շնոր տվողը, և ես բացարձակ մտավախություն չունեմ այդ շնորը կորցնել ինչ-որ մեկի հպման պատճառով, ես մտավախություն ունեմ Աստծուց հեռանալու հետևանքով հանգարճ չգործնեմ այդ շնորի ներկայությունը իմ կյանքից։ Այս է մտավախությունը, այս է մտավախությունը յուրաքանչյուր քրիստոնյային, որ հանգարճ չպատահի, որ ես զրկվում եմ տիրոջ շնորից այսօրվա, հանգարճ ես առավոտյան արթնանամ և տիրոջ շնորը ինձ վրա չլինի, ես ինչ պիտի անեմ ամբողջ օրը, ես ինչպես պիտի ապրեմ որպես քրիստոնյա։ Այս է մտավախությունը, և ոչ թե տրանսպորտի մեջ ով իմ կողքը կանգնեց կամ նստեց, ով հպվեց ինձ, ով ինչպես բարևեց, քանի պտույտ արեց իմ շուրջ բոլորը, սա ավելորդություն է, սնություն, սնահավատություն, սնապաշտություն։ Հաջորդ կետը, որ ավելի խորը անդրադարձի կարիք ունիմ կարծիքով, դա եկեղեցում վարված մոմերի առնչվող բարձը։ Ուրեմն մենք բոլորը շատ լավ գիտենք, որ եկեղեցու մոմավառությունը նաև ողորմություն է ձեր կողմից կատարված եկեղեցում, չէ՞, չէ՞, որ այդ մոմի գումարների դիմաց նաև դուք գումարներով ձեր ողորմությունն եք անում եկեղեցում։ Միաժամանակ նաև մեր գեղեցիկ ավանդություններից մեկն է մոմավառությունը եկեղեցում, և մոմավառությունը դարձնել ինչ-որ կենտրոնական վիճակ, որի շուրջ մեր աղոթքը պիտի շարադրենք, ոչ, մեր աղոթքը պիտի լինի կենտրոնում, մոմը պիտի լինի այն ատրիբուտը, այն օգնող ուժը, այն օգնող տարբերակը, այն արդակին երևացող տարբերակը, որով մեր աղոթքը ավելի ամբողջական արտահայտություն ունենա։ Կարծում եմ ճիշտ հասկացաք, և խնդրում եմ, որ ճիշտ հասկանաք։ Ուրեմն ասում եմ, ուշադիր եղեք, ասում եմ, որ մոմը հանգարց վարում եք, մինչև կեսը կակնեք, որպեսի վարվի, և դուրս եկեք, և հանգարց ու հանգարց, ասում է, մոմը ոչ մի տեպքում ուրիշի մոմի կողքին չտնեք, և որպեսի դերթուն չտակ, որ ասում է, որևից է մեկը ձեր մոմից վարի, որտև դրա մեջ ձեր երջանկությունն է, նորից ծնահավատություն, նորից ծնահավատություն։ Ինքներդ հանգցրեք մոմը մատերով, երբեք մոմը փչելով չհանգցնեք։ Ուրեմն ես
Եվ մի կետ էլ կար, ուզում էի որ տայլ, հա, անչափ կարևոր է մանավանդ զատկի նախորեին, երբ միլիոնավոր մարդիկ մում են վառվում։ Ուրեմն մոմը եկեղեցում լուցկիով կամ գրագայրիչով չվառել, կարելի է վառել միայն կենտրոնում վառվող կան թերից։ Հիմա տեսեք, սիրելիներ, ես մտնում եմ եկեղեցի մաղոտքը անելու, նաև ուզում եմ մոմ վառել, գնալու եմ բարձրանամ ավագ խորանի վրա, ավագ խորանի վրա Սուրբ Սեղանի վրա դրված կենտրոնական կանթեղից իմ մոմը վառել եւ իջնել։ Սա ուղղակիորեն աննորմալ մի բան է։ Ուրեմն մոմը մեկը մյուսից վառելով նաև ինչ-որ տեղ երևում է մեր ամբողջականությունը, մեր միասնականությունը։ Չէ՞ որ յուրաքանչյուր մարդ մտնում է աղոթելու եւ այդ մոմը, այդ մոմի կրակը իր աղոթքի արդարինությունն է նաև խորհրդանշում։ Եվ միաժամանակ նաև մեկս մյուսով վարելով մենք ցույց ենք տալիս մեր ընդհանրական լինելը, եթե այդպես է, եթե այդ դերակցը։ Ես բազմաթիվ անգամ հանդիպել եմ մարդկանց, ովքեր մոմ են արել, միաժամանակ լուսկի են խնդրել, որպեսզի միայն իրենք վարեն իրենց մոմ իրենց լուսկիով, հանկարծ ուրիշի մոմից չվարեն։ Սա մի ուրիշ ցնահավատություն է։ Վերջապես մենք պետք է հասկանանք քրիստոնյաներս, որ մեզ համար թիվ մեկ պայման է մեր Տեր Հիսուս Քրիստոս և Սուրբ Երրորդության ներկայությունը մեր կյանքի մեջ։ Իսկ մնացած բաները դրանք մեզ ուղղորդող, առաջնորդող, հուշող երևույթներ են, հա՞։ Խոսքը գնում է մոմավարության մասին, եկեղեցի մտնել դուրս գալու այդ պայմանների մասին եւ այլն եւ այլն։ Եվ չի կարելի երկրորդական, երրորդական պայմանները բերել դարձնել առաջնային եւ մոռանալ առաջնային։ Մոմ վարողը պետք է իր աղոթքը ունենա իր սրտի մեջ։ Դատարկ մոմ վարելը ո՞ւմ է պետք, ոչ մեկին։ Ո՞ւմ է պետք այդ մոմ վարելը, եթե աղոթք չկա սրտի մեջ։ Իսկ այդ մոմ վարելով դուք ցույց եք տալիս նաև ձեր սերը եկեղեցու նկատմամբ, որովհետև դա ձեր վիրատությունն է դառնում եկեղեցուն նաև, այդ մոմի գումարը տալիս եք։ Հետո լուցկիով վարենք կամ չվարենք, կրակայրիչով վարենք կամ չվարենք, հիմա առավոտյան որ ամբողջ մոմերը հանգցված են, առաջին մարդ որպես ես մտնում եմ մոմ վարելու եկեղեցուն, եւ այլև մաքրված, հա, մաքուր, ամեն ինչ այդ մոմավարության այդ վայրը մաքուր դրված է, եւ առաջին մոմը պիտի վառեմ, ի՞նչ անեմ, չվառեմ լուցկիով, բարձրանամ եկեղեցու խորանից մոմը վառեմ, միջացնեմ, տնեմ այնտեղ, ի՞նչն է տարբերությունը, ինձ ասեք, ի՞նչն է տարբերությունը։ Չկա նման, չկա նման, որովհետեւ մենք կրակապաշտ չենք, մենք քրիստոսապաշտներ ենք, եւ այդ մոմը վառելը մեզ համար մեր լուսավորությունն է, նաեւ այլաբանորեն խորհրդանշում մեր աղոթքի լույսը, հա, որ լուսավորում է մեր աղոթքը դեպի Աստված բարձրացած։ Հետեւաբար ավելորդ երևույթների հետևից մի ընկեր խնդրում եմ, եւ հաջորդը, հա, ասում եմ, եթե մոմ եք վարում եւ մոմը մուր է արձակում, մի ծուլացեք, նայեք ձեր ոտքի դիտակ, ասում է, շատ հնարավոր է նզողված ասրի վրա եք կանգնել։ Ուրեմն սա ավելի, հիմա ինձ են ասում միջնադարից մնացուկ, բայց փաստորեն այս գրվածքին հավատացողները ըստ երևույթին ավելի միջնադարի մնացուկներ են, որովհետև մոմը եթե մուր է անում, նշանակում է մի բան են չի, կամ այդ որ մի մոմը մուր չի անում, եթե այդպես է, որ մի մոմը մուր չի անում։ Ես չգիտեմ, սա ավելի շատ մասնագետների որոշելիքն է, որ մոմը ավելի շատ մուր է անում, ավելի քիչ մուր է անում, բայց ինչ անշանակում նաև ոտքերի տակ դեռ նզողված ասեր կա, իմ ոտքերի տակ ինչ ասես կա, Սաղմոսն ասում է, դու ոցերի և կարիչների վրայով պիտի քայլենք, հիմա ոցերի և կարիչների վրայով քայլողը նզորված ասելի վրայով չի կայլում, այսինքն ինչ անշանակում նայեք ոտքերի տակ կարող են դեղ նզորված ասել կա, հիմարություն, ուղակի օր են, սիրելիներ։ Հետևաբար խնդրում եմ ձեզ այդ սնահավատությունները դադարեցրեք և նման անհեթեթ նյութերին ուշադրություն մի դարձրեք, որովհետև ուղակիորեն ձեր միտքը ծանրաբեռնվում է դրանով, ուրիշ ոչ մի բան։ Եվ վերջում մի ուրիշ կետ էլ կար, ուզում էի դրան էլ անդրադառնալ, և այսօր այսքանը վերջացնենք։ Հա, ասում է,
Եթե հանգարց եկեղեցու բակում ձեզ մոտենա մի տատիկ եւ ասի գմբետները հաշվի, չանեք հանգարց նման պատասխան։ Ուրեմն ես չգիտեմ մանկելց ասած թուրտուգիր անողները, գուշակները, կախարդները, վեհուկները ինչ տարբերակով են տանում, երբեք ես արի չեմ ունեցել շփվել, եւ չեմ էլ ուզում շփվել, չեմ էլ ուզում շփվել, բայց հետաքրքիր մի երևույթ, ասում է եկեղեցու գմբետների քանակով շատ հնարավոր է, որ դուք նզովվեք, տագնապներ առաջանան ձեր մոտ, խնդիրներ, հին գմբետանի եկեղեցու մոտ ավելի վատ զանազան իմանություններ կառաջանան, եթե հաշվեք գմբետը։ Էմենք ինչով ենք տարբերվում մեթանոսներից, եթե նման բաները մեզ համար պետք է դառնան վախի, զգուշության պատճառներ, մենք ինչով ենք տարբերվում մեթանոսներից, ոչ մի բանով, ոչ մի բանով։ Ուրեմն քրիստոնյա լինելու առավելությունը ո՞րն է մեր։ Եթե մենք կորցնում ենք մեր վստահությունը հավատքը հանդեպ Աստված, հանդեպ ամենակարող Աստված, ով մեզ ազատում է բոլոր տեսակի չարիքներից, խնդիրներից, հիվանդություններից, բոլոր տեսակ տագնապներից, վշտերից, ով մեզ մխիթարում է մեր սկի մեջ, ուրեմն այդ Աստծուն, այդ ամենակարող Տիրոջը թողնենք, ընենք մտածենք, թե քանի գմբետով եկեղեցու մոտից անցանք, ով ասեց հաշվի կամ մի հաշվի, ով ոտքերի տակ ասեղ տեսավ, ով մոմ վառելուց հետո ետ դուրս եկավ եկեղեցուց, թե մնաց, կիսատ վառեց, ինչ արեց, սրանք ավելորդ հարցեր են, սրանք ավելորդ արհեստական խնդիրներ են, որ մեզ հեռացնում են Տեր Աստծուց, սիրելիներ։ Ուրեմն ես մաղթում եմ, որ մենք ոչ թե հետևենք այդ սնահավատություններին, յուրաքանչյուր մեկի մտքի, մտածածին, հետևանքներին, արգասիքներին, այլ իրապես հետևեք մեր սուրբ գրքին, մեր ժառանգությանը, մեր պատգամներին, մեր հայրերի թողած ժառանգությանը, որտեղ գեղեցիկ ձևով, ամուր ձևով բացատրվում եւ մեզ է մատուցվում սուրբ երրորդության խորհուրդը, մեզ է մատուցվում եկեղեցու խորհուրդը, մեր չգիտեմ, բարեպաշտական սովորությունները, որտեղ մենք իրապես ներկայանում ենք որպես քրիստոնյաներ եւ մեզ է կերտում, դաստիարակում եւ աճեցնում ենք այդ քրիստոնյական լույսի մեջ։ Սա է մեր գլխավոր նպատակը։ Ընդրում եմ հետևաբար սիրելի քրիստոնյաներ, հիմա պետք է մարդիկ լինեն, որ նաև հակադարձեն, որձեն ինչ-որ ձևով ասեն, որ դե դուք չգիտեք, դուք դեր հայրներդ այսպես, այնպես, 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 ով ինչպես ուզում է թող հակադարձի, միևնույնն է պատասխան չի լինելու կողմից, որովհետև ավելորդ է։ Մարդիկ կան, որ դեռ շարունակում են այս սնահավատություններին հավատալ, ապրել դրանցով, շնչել դրանցով, սև կատուն երկվազի իրենց թեմով պիտի ուղղությունը փոխեն գնան ուրիշտեղ, դռների վրա 10-դիրեկտիվը չեն գործածելու եւ այլն եւ այլն, Աստված իրենց հետ։ Թող մի օր իրենք էլ հասկանան, իրենց միտքն էլ այդ ապաշխարությունը ապրի եւ տեսնեն Աստծո մեծությունը եւ գեղեցկությունը եւ կարեւորությունը։ Իսկ մենք որպես քրիստոնյաներ եւ հավատարիմ ծառաներ Տիրոջ պիտի միշտ պատրաստ լինենք Տիրոջը վստահելով, հավատալով, սիրելով քայլել առանց վախենալու այս աշխարհի դատարկություններից, այլ հաստատ իմանալով վեր մեր յուրաքանչյուր աղոթք լսելի է Տիրոջ կողմից, եւ Տիրոջ ողորմությունը անսպառ է յուրաքանչյուր մեկիս վրա, որով մենք ապրում, շնչում, պայքարում եւ կարողանում ենք առաջ շարժվել դեպի Տիրոջ խոստացված ժառանգությունը, դեպի հավիտենությունը, որ սկսվում է այս երկրի վրա, որ սկսվում է սուրբ եկեղեցով։ Թող Աստված զորացնի ձեզ, չբացակայեք սուրբ եկեղեցուց, միշտ ներկա լինեք ձեր եկեղեցիներում եւ կարողանաք ձեր յուրաքանչյուր մեկ աղոթք անել այնպիսի ուշադրությամբ, սրտով, մտքով, հոգով, որ որևիցե մեր կողքից անցնող դարձով չկարողանա ձեզ շեղել ձեր աղոթքից, այլ մնաք հաստատուն այդ աղոթքի մեջ, այդ ապրումի մեջ եւ Աստծո ներկայության մեջ։ Աստված խաղաղություն տա բոլորին, սեր եւ շնորհ։ Ամեն։